Բարև բոլորին, բարի գալուստ Մանուկյան 93 YouTube-յան ալիք։ Օգտվելով առիթից ցանկանում եմ շնորհավորել մեր կանանց և աղջիկներին, մաղթելով անսպառ ժպիտներ, հաճախ ժպտացեք։ Ովքեր չեն ճանաչում ինձ, ներկայանամ, ես Արշակ Մանուկյանն եմ, ֆինանսական խորհրդատու թվայնացված անշարժ գույքի ոլորտում։ Այսօրվա տեսանյութը բավականին հետաքրքիր կլինի և շատ շատերին կտա մտածելու առիթ, բայց մինչ տեսանյութի հիմնական մասին անցնելը, չենք մոռանում բաժանորդագրվել ալիքին, սեղմել լայք, սեղմել զանգակի կոճակը, որպեսզի տեղեկացված լինենք առաջինը։ Կցանկանայի նաև տեսնել ձեր մեկնաբանությունները տեսանյութը դիտելուց հետո, քանի որ հետաքրքիր է ձեզանից յուրաքանչյուրի կարծիքը։ Այնպես որ դուք լինում եք ակտիվ, իսկ ես շարունակում եմ տեսանյութը։ Փոքրիկ տղան մտնում է վարսավիրանոց։ Վարսավիրն անմիջապես ճանաչում է տղային և հաճախորդներին ասում. «Տեսեք, սա աշխարհի ամենահիմար տղան է, և ես դա հիմա ձեզ կապացուցեմ»։ Մի ձեռքում նա պահում է 1 դոլար, մյուսում 25 ցենտ։ Կանչում է տղային և ասում. «Ո՞րն ես ընտրում»։ Տղան գալիս է և ընտրում 25 ցենտը։ Այցելուները ծիծաղում են։ Երբ նա դուրս է գալիս վարսավիրանոցից, հաճախորդներից մեկը հասնում է նրան և հարցնում, թե ինչու ընտրեց 25 ցենտը։ Տղան պատասխանեց. «Եթե ես ընտրեմ դոլարը, խաղը կավարտվի»։ Բարոյականություն։ Հարստանալու համար պետք է կարողանալ ճիշտ առաջնահերթություններ սահմանել՝ կախված իրավիճակից։ Անիմաստ է սպանել հավին, որն ածում է ոսկե ձվեր՝ մեծ, բայց միանգամյա շահի համար։ Դե ինչ, այսօրվա տեսանյութի համար այսքանը։ Հետաքրքիր է, համակարծի՞ք եք արդյոք ինձ հետ։ Գրեք մեկնաբանություններում։ Կցանկանայի՞ք հարստանալ միանգամից, թե դանդաղ։ Կիսվեք այս տեսանյութով, հավանեք այն և բաժանորդագրվեք ալիքին։ Մինչ նոր հանդիպում Մանուկյան 93 YouTube-յան ալիքի եթերում։